Վիճակագրությունը ցույց է տալիս, որ մեր երկրում առողջապահական ապահովագրությունից օգտվում են 400,000 եւ ավելի աշխատավարձ ստացող անձինք։ Հայաստանում պարտադիր ապահովագրությունը միայն ավտոմեքենաներին է, իսկ օրինակ Հարևան Վրաստանում կա պարտադիր ապահովագրության 8 տեսակ։ Օրինակ, վտանգավոր օբյեկտների գույքի հրդեհից ապահովագրության ռիսկ, կար վտանգավոր օբյեկտների աշխատակիցների դժբախտ պատահարներից ապահովագրության ռիսկ, բնապահպանական ընկերությունների, որոնք բնապահպանական աղտոտում են իրականացնում կամ հնարավոր աղտոտում ընկերությունների աղտոտման պատասխանատվության ապահովագրության ռիսկ։ 2016 թվականի սկզբից Ինգո Արմենիա ապահովագրական ընկերությունը կատարել է մոտ 3.4 միլիարդ դրամ հատուցում։ Նախորդ ամիսների նախնական արդյունքներով ընկերության ակտիվները կազմում են մոտ 11 միլիարդ դրամ, իսկ հավաքված ապահովագրավճարը մոտ 8.5 միլիարդ դրամ։ Ընկերությունը պետական բյուջե է վճարել ավելի քան 400 միլիոն դրամ։ Անցյալ շաբաթ մենք ներկայացրեցինք առաջին նախագիծը՝ ԱՊԱ օնլայն համակարգը, որի շնորհիվ կարելի է ինքնուրույն կնքել ապահովագրության ԱՊԱ պայմանագիր, կատարել վճարում, չհեռանալով համակարգչից։ Երկու ամսվա ընթացքում ներդրել ենք նաև տուրիստական ապահովագրության պայմանագրերի օնլայն վաճառքի բլոկը։ Անցնող տարում ԱՊԱ և Կասկո ապահովագրատեսակներով ընկերությունը բավարարել է հատուցման դիմումների 98.4%-ը։ Առողջության ապահովագրության գծով բավարարվել է դիմումների 99%-ը։ Ընդ որում, վերջին եռամսյակում ընկերությունը զգալիորեն ավելացրել է հատուցումը կախված ճանապարհատրանսպորտային պատահարների քանակի հետ։ Տարեվերջին, երբ եղանակը վատանում է, պատահարները սովորաբար աճում են։ Բայց այսպիսի ձմեռ ընկերությունը 6 տարի է չի ունեցել։ 2016 թվականի սեպտեմբերից ԱՊԱ պարզեցված հայտարարագրերն ընդլայնվել են, 50-ից հասնելով միջև 100 000 դրամ։ Եթե միջև 100 000 դրամ վնասները, 2/8 համաձայնություն կա, նկարում են հեռախոսով և համաձայնեցված հայտարարագիր ստորագրում և մոտենում ապահովագրական ընկերություն։ Խնդիրներ գլոբալ կարող ենք ասել չկա, ընդհանուր ստատիստիկան բավական դրական է։ Ճիշտ է, ավելացել է վթարների քանակը, այդպիսով հատուցված դեպքերի քանակը, բայց ինչպես եւ տեսնում ենք, քչանցել են խցանումները կապված հենց ԱՊԱ պատահարների հետ։ Ապահովագրության 10 հիմնական տեսակներով Ինգո Արմենիան Հայաստանի շուկայում առաջատարն է 7-ում։ Կասկո պատասխանատվության ապահովագրություն, դժբախտ պատահարների, տուրիստական, օդանավերի, գույքի եւ առողջության ապահովագրություն։ Նանե Հայրապետյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։